վերջին շաբաթվա ընթացքում մի շարք թեմաներ եկան առաջ, եւ ինչ որ իմաստով անորոշակ մնացին իշխանության կողմից, ինչու ձեր կարծիքով, ինչը կառանձնացնեիք։ Շնորհակալություն, դե նախ իշխանությունը պետք է կարողանա այդ հարցերին պատասխանի, որտեղ եթե իշխանությունը ինչ-որ հարցերի կարողանում է պատասխանել, ապա որևէ մեկին չի սպասում, կամ որևէ մեկի արձագանքին, եւ Փաշինյանը միանգամից լայֆով փորձում է այդ հարցերի լուծումները տալ, իր խնդիրն է, որ ամեն նույնիսկ փոքր հարց ինքը լայֆ մտնի եւ դրա մասին ծավալվի։ Այս անգամ մենք տեսնում ենք այլ իրավիճակ, երբ որ որովհետեւ պատասխաններ չունեն, որովհետեւ չգիտեն ինչ ասեն։ Լավրովի պարագան 1, Միքայել Մինասյանի հնչեցրած մեղադրանքները Վանեցյանի հետ կապված 2, հա, այդ Մաքսանենգության ծխախոտի հետ կապված սկանդալը 3, Զորաբ Մնացականյանի վերջի հայտարարությունը, որ հայ-ռուսական հարաբերություններում կան խնդիրներ, որ ինքը ոնցորդ է արդեն բացահայտ ասում է, որ հա բանակցություններ կա, եւ այլն, շատ հարցեր կան քաղաքական օրակարգում, հավաքված հարցեր, որոնց պատասխանը չկա։ Եվ իմ կողմից ասեմ նաեւ այլ հարց, ոնց է եղել, որ երբ որ 1-2 դեպք էինք ունենում օրեկան, հա, մեր երկրում, միանգամից արտակարգ դրություն, կարանտին, ամեն ինչ փակվեց, տնտեսության հերը անցվեց, կարելի ասել, բայց այսօր օրեկան 100-ից ավել մենք դեպքեր ենք ունենում, ամեն ինչ բացվում է։ Այսինքն այս լոգիկաները, այս մոտեցումները ով է պատասխանատու լինելու վաղը։ Ես ինչպես ասել եմ, ելեմ ասում, հաջորդ իշխանության ժամանակ պետք է պարլամենտում ստեղծվի քննի հանձնաժողով, եւ այդ հանձնաժողովի քննման առարկա պետք է դառնա իշխանությունների գործողությունները այս պանդեմիայի ժամանակ։ Ինչքանով են իրեն գործել օրինաչափ, ինչքանով են իրենք օրենքի տար են համապատասխան գործել, ինչ են արել, որ կարող էին անել, եւ ինչ չեն արել, որ կարող էին չանել, այսինքն այս հարցերը պետք է սաղ քննարկվի, վաղը մյուսօր պատասխանատվություն լինի։ Մենք ունենք արդեն տասնյակ մահեր, մենք ունենք համավարակային վիճակ, մենք ունենք արտակարգ իրավիճակ, որը ոնց ասեմ ձեզ, ընդամենը կարելի ասել ձևական բնույթ է կրում, եւ այս ազատություններն է, որ շնորհեցին որոշա, իհարկե տրանսպորտ բան դեռևս չի բացվել, բայց նույն ձևով կարելի ասել, որ մինչ այդ որոշումը, բացի խանութների, ժողովուրդը մարդիկ էլի դուրսն էին, էլի ոչ մեկ ոչ մի թերթիկ չէր հարցնում, էլի ոչ մի խստություն չկար, այսինքն դա ձևական բնույթ էր կրում։ Հիմա մենք դրա տակից դուրս գալու ենք, թե չէ, ու բայղուշ նախարարներ վերականգնում ասում է 10,000, չգիտեմ, 500,000, մենք վարակներ ենք ունենալու, զոհեր ենք ունենալու, լավ, այդ բայղուշությունը այդ մարդուն որտեղ է ցայեկել։ Ուրիշ երկրներում ժողովրդին հանգստացնում են, բացատրում են, որ պետք է սենց անել, նենց անել, հույս են գոնե տալի, որ լավ կլինի, այս մարդիկ մենակ բայղուշությամբ են զբաղված, մարդկանց վախացնում են, ասում են նստեք, գիտեք սենց անելու, նենց անելու, բայց միաժամանակ ասում են վերկացեք ինչ ուզում եք արեք, բայց գիտեք ինչ են ասում, որտեղ էկոնոմիկա չկա, տնտեսությունը որովհետև կորցանվում է, եւ իրենք ստիպված գնում են այս քայլերին, իբր բացեք խանութները, այս արեք, այն արեք, որ ինչ-որ բան անեք։ Իսկ ինչ վերաբերվում է պատասխաններին, եթե Փաշինյանը պատասխանելու բան ունենար, ինքը կպատասխաներ։ Լավրովի հետ կապված ակնհայտ հայտարարություն ա եղել մեր համանախագահ երկրի, հա, Արցախյան հարցով Մինսկի խմբի համանախագահ երկրի արտգործ նախարարի կողմից, եւ նման կարգի անարձագանք թողել, բավարարվել Զորաբ Մնացականյանի կմկմոցով, ես կարծում եմ դա անթույլատրելի է, դա մեկ։ Երկրորդը, բայց եթե դուք Ղարաբաղի հարցով չունեք նման մտադրություններ անցկացնելու փուլային, հա, տարբերակներ, բա այն ինչ որ այսօր քննարկվում է թեկուս կոնսուլտացիաների մակարդակով, դա ի՞նչ է, փաթեթային է, երբ որ քննարկվում է Հերիկչի Ադրբեջանի, ուրեմն այսպես կոչված գոյություն չունեցող համայնքը Արցախի, որի ներկայացուցիչին Ադրբեջանը ուղարկեց արդեն ԵԽԽՎ-ը որպես պատվիրակության ներկայացուցիչ, եւ մեր արտաքին գործերի նախարարությունը, մեր դիվանագետները որևէ բողոքի նոտա չհղեցին ԵԽԽՎ-ի սեկրետարիատ, որ նման անձնավորության, նման կարգավիճակ, կեղծ կարգավիճակ ունեցող մարդու հայտնվելը Ստրասբուրգում խաթարելու է խաղաղ բանակցությունների գործընթացը եւ խանգարելու է Մինսկի խմբի, ուրեմն, պայմանավորվածությունների ընդհանուր արդյունքներին, այսինքն ստացվում է, չի խանգարելու, ընդհակառակ, մենք ունենք, այսինքն, պայմանավորվածություն, որ իրենք խաղացնելու են այդ խաղակարտը Արցախի այսպես կոչված ադրբեջանական համայնքի, որի ներկայացուցիչը հայտնվելը Ստրասբուրգում ընդհանրապես չհետաքրեց մեր արտաքին գերատեսչությանը։ Իսկ մենք հանդես չէ
չեկանք որևէ բանում։ Եվ դրա համար մենք Լավրովի ասացները պետք է հասկանանք, որ ուղղակի կարտերը ժամանակի շուտ բացելու քաղաքականություն արվեց, թե հիմա դա սիգնալ էր Հայաստանին, թե ինչ էր, դա արդեն ժամանակը ցույց կտա, բայց Փաշինյանը որպես պատասխանատու պարտավոր է պատասխանել հարցերին։ Փաշինյանը պետք է ասի, Լավրովը ճիշտ է ասում, թե ոչ, այո, թե ոչ։ Եվ ես այնօրնել Facebook-ում գրել էի, որ եթե պարլամենտում ունենք այնպիսի խիզախ պատգամավորներ, որոնք կարող են Փաշինյան երեսին նայելով այս հարցերը տան, ապա այս քարորիայում իրենք պարտավոր են, որովհետև լրագրողներից ինքը խուսափում է, լրատվամիջոցների հարցերին չի պատասխանում, ինքը պետք է պատասխանի պարլամենտում լրագրողներից բացի պատգամավորների հարցերին, եւ պատգամավորները հենց այս շաբաթ պետք է այդ հարցը ուղեն. Պարոն վարչապետ, Լավրովը ճիշտ է ասում, թե սուտ? Եթե սուտ է ասում, վերկացեք, ասեք սուտ է ասում։ Եթե ճիշտ է ասում, բա դուք ինչ եք խոսում։ Այսինքն դուք եք ստել 2 տարի մեզ։ Ստեղ շատ կարևոր է այս հարցերը, եւ ես կարծում եմ, որ սա դեռ շատ մեծ պատմության վերածվել։ Ինչ վերաբերվում է ծխախոտի Մաքսանեկ։ Դու ծխախոտինը մամուլում գրված է, ես կարծացի, որ նաեւ նյութեր են նախապատրաստվում այդ դեպքի հետ կապված։ Հիմա ինչքանով կապ կա այն անձնավորության հետ, որի մասին խոսվում է, եւ Facebook-ում արդեն հա մեմ է դարը այդ անձը տվյալ ծխախոտային քաղաքականության եւ հակա ծխախոտային քաղաքականության, հիշում եք, չէ՞, որ ասվում էր ինչ-որ վտարանդիների եւ բաների մասին, չեմ ուզում անձնավորեմ, բայց փաստեր կան, հա, եթե կան, ուրեմն թող էլ մի հատ պատասխանեմ, ընդհանրապես ճիշտ է, որ գրում են, թե սուտ է։ Այսինքն, եթե գրում են մի բան, որը ապա տեղեկատվություն է, որը մարդկանց վարկաբեկում է, այդ մարդիկ կապ չունեն, առնվազն այդ մարդիկ վերին կամ հերքում են, ասում են, տենց բան գոյություն չունի, մենք չենք լսում։